nations, counting things. Amini Taraj, Hayek, Pink. Uyen Gönchak, Kapul Kıska, Kukuk Azmen, Pes Vanak. Վեցոր շարունակ այսպես է սկսվում Հոմանդմենական սկաուտների օրը։ Հոմանդմենական հասկի Երևանյան միավորի 150 սկաուտներ խմբերի բաժանվելով խմբապետերի օգնությամբ այստեղ կատարում են աշխատանքի համակարգում։ Առավոտյան մարմնամարզություն, նախաճաշ, խաղեր, երգուպար, ընկերական միջավայր եւ դասախոսություններ։ Օրինակ, ինչպես է հնարավոր անտառում ապրել՝ օգտվելով բնության միջոցներից եւ միևնույն ժամանակ զերծ մնալ վտանգներից։ Դրանք են սկաուտական գիտելիքները։ Հաճելի հանգիստն օգտակար գիտելիքի ստացումը համատեղվում են։ Այստեղ շատ հաճելի է անցնում ժամանակը, բնության մեջ, քաղաքից կտրված, ընտանիքից կտրված, այստեղ բոլորը ոնց որ ընտանիք լինեն։ Այստեղ բոլորը նաև իմ ընկերներն են, մյուս ընկերներիցս, որ կտրված եմ, այստեղ պակասը լրացնում եմ։ Բանակումի ժամանակ ամեն օր մեկ խումբ իր վրա է վերցնում նախաճաշը, ճաշը եւ ընթրիքը պատրաստելու գործը։ Բուշկետում եւս հերթապահում են երիտասարդները։ Նրանցից շատերը գիտեն առաջին օգնության կանոնները եւ ավելի փոքրերին են փոխանցում իրենց հմտությունները։ Մեր նկարանող խումբը մասնակցեց խմբապետերի անցկացրած դասին, թե ինչպես պետք է օգտագործել կացինը եւ թե որոնք են խարույկի տեսակները։ Իսկ որ դասերն են նրանց համար ամենահետաքրքիրը եղել։ Դասախոսություններից իմ համար ամենահետաքրքիրը եղել է այն, որ ինչպես պետք է օգնել մարդուն, երբ որ կծում է ինչ-որ կարիճ կամ օձ։ Ինձ համար ամենահետաքրքիրը ժայռամաքրցման դասախոսություններ, շատ հաճելի էր եւ յետքը փորձեցինք, ժայռամաքրցեցանք, շատ լավ էր։ Ես էլ որ սիրում եմ երգեր, պարեր, ամենահետաքրքիրը ինձ համար երգերն ու պարերն էին։ Բարձացիր։ Բարձացրու։ Երբ խախտվում են սկաուտական կարգու կանոնը կամ չեն կատարվում հրահանգները, կարգապահությունը վերականգնելու նպատակով նշանակվում են պատիժներ։ Պատիժները առհասարակ լինում են ֆիզիկական, քանի որ առողջ մարմնում առողջ հոգի տրամաբանություն կա, եւ դա հոգին ամրելի ամրապնդում է սկաուտի մեջ, որը ինքնիսնիքան բերում է բարձր պատասխանատվության։ Երբ որ արդեն կարգապահություն հասնում է պատշաճ մակարդակի, դրանից հետո արդեն ցանկացած երեխայի հետ աշխատելը շատ հեշտ է դառնում։ Կազմակերպության հիմնական նպատակն է դասյարակել առաջնորդներ, հասարակության մեջ ակտիվ, պատասխանատու, արի եւ վեհանձն, ինչպես նաեւ բնությունը սիրող մարդիկ։ Քանի որ 13-ից 14 տարեկան սկաուտը շարքի առջևում կանգնելով պատասխանատվություն է կրում 7-ից 8 հոգու համար, արդեն 50 տարեկանում կարողանում է առաջնորդել հանրության ավելի մեծ խմբի։ Երեխաների աշխատանքը շատ լավ է հաջողվում, ունենք հագեցած ծրագիր, հագեցած միջոցառումներով, պարերով, երգերով, խաղերով և նաև սկաուտական գիտելիքներով։ Ամենից հետաքրքիրն ամենօրյա խարույկա հանդեսն է։ Յուրաքանչյուր խումբ հատուկ ձևով է պատրաստվում այդ հանդեսին, և ամեն խումբ պարտավոր է հայրենասիրական երգեր պատրաստել։ Սարկած միշտ արդար վրեժը տան մար, անուն Արցախ աշխարհի դու անմահացար։ Երբեմն նաև պարեր են փորձում, որպեսի խարուկահանդեսի երեկոն ավելի հետաքրքիր անցնի։ Բարձրացիր, բարձրացրու։ Սա է սկաուտների հիմնական կարգախոսը։ Իսկ սկզբունքը՝ մեկը բոլորի համար, բոլորը մեկի։ Սոնա Խաչատրյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։